Ja, der Fecke Genazin. Du Schatzank. Այստեղ միրոպե ես դուրս գամ փողոցից նկարեմ։ Մենք են կողմից եկանք Սարկավագի փողոցը, երեխաներին ճանապարհ դնենք։ Այստեղ որ թեքվում է ճանապարհը, էսա գրած է Խաչատուր Աբովյանի տուն թանգարան, Անահիտը արդեն ներս մտավ, հա ոնց որ, դե գնանք մենք էլ, արձանն էլ կպարզենք, մի հատ էլ ստեղացուցանակ, Մշակույթի նախարարություն, Խաչատուր Աբովյանի տուն թանգարան. Արձանը երևաց, Անահիտն էլ արձանի մոտ, գնանք։ Այս արձանն է, որը դրված էր սկզբից կինո Մոսկվայի առաջ։ Ահա, պաստամենտը նմանավ պրինցիպի, չէ, են մեկին։ Հա, բայց սա փոքր է այս արձանը։ Չափսերը անհամեմատ փոքր են։ Անհամեմատ փոքր է։ Եվ հեղինակը… Հետաքրքիր է, որ ոչ մի տեղ գրած չի հեղինակը։ Ֆրանսահայ։ Ռոդենի աշակերտը։ Այո, Անդրեաս Տեր Մարուկյան։ Անդրեաս Տեր Մարուկյանի աշխատանքն է։ Ինքը էլի ունի աշխատանքներ հայ գործիչների։ Ընդհանրապես Հայաստանի հետ շատ կապված էր, չնայած Ֆրանսիայում էր ապրում։ Իրոպե ես մի հատ մոտիկից դեմքը ցույց տամ։ Եկիչ ուրիշ դեմքը։ Հա, ավելի նուրբ, չէ, դիմագծերը։ Հա։ Երևի ավելի վաղ հասակում է իրանարել, հա։ Դե չգիտեմ վաղ հասակը որն է, Աբովյանի, որտև այստեղ գրած է Խաչատուր Աբովյան 1804, անհայտացած 1848, այսինքն 44 տարեկան։ Մի գուցե 20 տարեկանում։ Մի քիչ փորել ունի, նկատում ես։ Լավնա։ Շատ։ Ապսուս լավ չեմ հետևում, տես ոնց է կանանչը։ Նայեք ստեղ ձերքերը ուրիշ ձևի է դրված, տարբերվում է։ Սխաչված է ձերքերը, հա։ Աբովյանի հրապարակի արձանից։ Բայց պաստամենտը իրոք նման է, գրանիտ է, իմիջալոց օպերայի շենքի նման բուչարկա արած։ Գրանիտ, հա։ Իսկ տեսքից ոնց որ բազալտ լինի։ Հա, չէ, դե օպերայի շենքն են, շատերը շփոթում են, կարծում են բազալտից է։ Հա, հիմա նայում եմ, Անահիտը իսկապես ճիշտ էր, երիտասարդը անհամեմատ, մեր բոլոր իմացած դիմանկարներից։ Ես մի տեղ կարդացել եմ, որ իր դիմանկարը չի մնացել ընդհանրապես, քրոջ… Հա, քրոջ դիմանկարից… Տեսքից են, հա, արել։ Դե եկեք մի հատ պարզենք, որ տանն աստեղ ինքը… Ծնվել։ Ծնվել։ Կարծեմ դպրոցում փոքր ժամանակ առաջի, թե երկրորդ դասարանում եղել եմ, եթե թոնիր բանը տենանք, այդ թոնիրն եմ հիշում։ Այ ինձ թվում է այս ձախ կողմի վրայի տունն է, ենտես փոքր։ Հա, ճիշտ է, նման է։ Դե արի գնանք այդ ուղությամբ։ Գնանք։ Հակին հաճելի տեղ է։ Ինձ մի քիչ Ռոդեն է այգին հիշացրեց, այս մասը, որտեղ այդ մսլիծիլը նստած է։ Հա, ճիշտ ես ասում։ Էն էլ Սարկավագի փողոցն է,
Այնտեղ նայեք, ինչ որ մի հատ շինություն է նոր կառուցվում։ Չեմ անում, այսօր կպարզենք, թե չէ։ Դե լավ, գնանք, ուր որ գնում էինք, մեջքիս ուղությամբ։ Անայիդ, էլ ինչ լավ պշատի ծառը։ Դե նում ես պշատները ինչքան կան վրան։ Ո՞տ եմ տեսնում, ես լույսի դեմա։ Ոչինչ, վիդեոն կնայ, ես կտանաս։ Բայց այդ ոչ թե արծաթագույն տերևները տեսնում եմ։ Հա, գույնը շատ, այդ վիդեոյի մարդիկ չեն տեսնա այդ հույակապ գույնը։ Այս են ցավես տուներ։ Ոչ լավն է, չէ՞։ Շատ։ Բայց կողպած է։ Ափսոս ուշացանք։ Երեխեքի հետ որ գայինք, ակին բանկ սովորեինք։ Կարող է այստեղ բաց լիներ այդ բա։ Էն այնտեղ նկարը կա, հետևի կողմից տունը, պատի վրա։ Ձյան մեջ, չէ՞ ձյունան։ Ձյան մեջ, հա։ Արմեն, արի, ունենց լավ սենյակ է այստեղ։ Հա։ Բաներ եվում, հա։ Գալիս եմ։ Դուրը փագա, բայց Անահիտը խոստացավ, որ պատուհանից Երևան, ինչ-որ բաներ կտենանք, ես համիացնեմ, անջատեմ, անջատ թարս, ասինքն։ Սեզ տուն է մոտավորապես։ Երևում արմ են։ Այդքան լավ չէ երևում, բայց ավելի շատ ես եմ երևում պատուհանի մեջ։ Պատկերացնում ես, որ այնտեղ մարդիկ ապրեին, ոնց կվախենային, սենց երկու-երկու պատուհանից ներս ենք նայում։ Ապսոս դուրը փագիր։ Լավ տեղ է շատ։ Երևի ինչ-որ մի բան պահպանվել է, չէ՞, այն ժամանակներից։ Ով գիտի, ես էլ օրորոց է, Անահիտի հավանած։ Սենց քարը, ու վրան գրած է հայերեն, ռուսերեն, 805-ից 48 թիվ, Հայաստանը, Հայաստանն է ծնվել հայ նոր գրականության հիմնադիր, լուսավորիչ, դեմոկրատ Խաչատուր Աբովյանը։ Խաչատուր Աբովյանը։ Բայց դու նկատեցիր, այստեղ գրած է 1805, իսկ արձանի վրա գրած էր 1804։ Կարծում ես։ Հիշում եմ։ Ես 5 եմ հիշում։ Լավ, հետ գնալուս կնայենք։ 1806-ին կարմեն։ Հա, դա լույս ճիշտ ասում, 44 տարեկան ասեցի։ Կպարզենք։ Իսկ ես մեծ շինության մեջ հենց թանգարանն է, լուսանկարներով եւ այլն, բայց այդ թանգարան նկարելը անշնորհակալ գործ է, չենք նկարի։ Գնացինք։ Իսկ այդ փուրը, որ ասում էիր, որտեղ է։ Դե ախր ներս պետի մտնեինք, հլա ուզում ես մի հատ հետևը գնանք այն կողմը։ Հա, այն կողմից։ Դե կողպած էր, ինչ անեմ։ Կարող է քյուֆտայա ինձ ծեցում։ Ինձ էլ է տաստում։ Մեր հայաթում էլ կար միած սենց քար։ Ես արդեն ավելի լուրջ գործիքներ են։ Սաղ փագ է։ Ես էլ է փակ, հա։ Ափսոս։ Ասեցին առաջ թանգարանը ստեղ էր, այսինքն ես դպրոցական վաղ որ եկել եմ, իսկ հիմա այս մեր գլխի շենքն են կառուցել, մեծ արդեն։ Ես էլ մուտքն է։ Տենանք կարող աստեղ բացեն մեջ նայենք, վսյոտըքի։ Այս տոմսար կղմա։ Այս աստեղ մազայիկ է ասենց, հատ էլ սենց գործա, հեղինակը Իսակով, Խաչատուր Աբովյան, թարգմանիչ գրածա։ 1948 թվին այս գլուխը, հա, Իսակովը, ահա, դոմսը վերցրեցինք, բայց առաջնահերթ գնանք այդ տունը նայենք, վերևը մենք ուղղակի մի հատ կբարձանանք։ Ոտանավոր է դրած այստեղ, Խաչատուր Աբովյանը։
Ներոպե, այս է տոմսերը, 500 դրամ մի հատը